Всё, կարճ կպատմեմ ձեզ իմ զգացողությունները, ինչ եմ զգացել Հայաստանում, ինչ եմ զգում Հայաստանում, որտեւ էմոցիաները շատ են, շատ բան եմ պատմելու, Ավելի շատ բաներ պատմել եմ հենց վլոգում, բայց ստեղ էսա կպատմեմ։ Ուրեմն հետ տանենք ժամանակը ու հիշենք այն ժամանակ, երբ պապան նոր-նոր սկսում էր խոսալ Հայաստանից։ Ես սկզբում չէի ուզում գալ Հայաստան, որովհետև ես վախենում էի ինչից։ Դպրոցից, այո։ Որտեւ մենք բոլորս գիտենք, որ Հայաստանում շատ տնային են տալիս, ու ես որ սովորել եմ մինչև 5-րդ դասարան Հայաստանում, ես հիշում էի, որ ես գալիս էի տուն ու 3 ժամից, 4 ժամից ավել ես դաս էի անում։ Դժվար է Հայաստանում սովորելը։ Պապա, ես դե շատ դեբիլ կլինեմ, դու հասկանում ես, պապա, իմ ալ ճիշտ դա դաս։ Մոտավորապես այտենց բաների մասին ես պապա հետ խոսում ու տենց անընդհատ պապայի մոտ նվնվում եմ։ Չգիտեմ, ասացի, հա լավ, դժվարությունները պետք են, միշտ դժվարությունները պետք են։ Եթե ինչ-որ հարցեր ունեք, անպայման գրեք, ես բոլորին կպատասխանեմ, իսկ Նորի Fix-ը արդեն դուրս է եկել։